Մոլորակի ուշադրություն իր վրա սևեռած ռուս-ուկրաինական բանակցությունները, որը Ստամբուլում պետք է մեկնարկեին Երևանի ժամանակով 11-ին, հետաձգվել են։ Հանդիպումը նախատեսված է Թուրքիայի նախագահի Դոլմաբահչեի նստավայրում, սակայն այն տեղափոխվեց օրվա երկրորդ կես ընդունող կողմի նախաձեռնությամբ։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնեց, որ ռուսական պատվիրակությունն առավոտից սպասում է ուկրաինացի գործընկերներին։ Նա նաև տեղեկացրել է, որ նախագահ Վլադիմիր Պուտինը խորհրդակցություն է անցկացրել նախքան պատվիրակության մեկնումը Ստամբուլ։ Հաշվի առնելով լսած զեկույցները, նախագահը ամփոփել է արդյունքները, առաջադրանքներ է տվել եւ որոշել Ստամբուլում պատվիրակության բանակցային դիրքորոշումը, ավելացրել է նա։ Պատվիրակության ղեկավար նշանակված նախագահի օգնական Վլադիմիր Մեդինսկին հայտնել է, որ Ստամբուլում ռուսական պատվիրակությունը տրամադրված է լուրջ եւ պրոֆեսիոնալ աշխատանքի։ Պուտինի առաջարկած ուղին բանակցությունների իմաստը երկարաժամկետ եւ կայուն խաղաղություն հաստատելն է, վերացնելով հակամարտության առաջնային պատճառները, գրել է նա Տելեգրամում։ Իդեպ Մեդինսկին ռուսական պատվիրակության գլխավորն էր նաև 2022 թվականին Ստամբուլյան բանակցություններում։ Ստամբուլ են մեկնել արտգործնախարարի տեղակալ Միխայիլ Գալուզինը, պաշտպանության փոխնախարար Ալեքսանդր Ֆոմինը եւ ռուսական ռազմական հետախուզության ղեկավար Իգոր Կոստյուկովը։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը նույնպես չի մեկնի Թուրքիա։ Նա հայտարարել է, որ Ստամբուլում կայանալիք բանակցություններին պետք է շանս տրվի, սակայն ոչ ոք չի երաշխավորում, որ ամեն ինչ կընթանա հարթ եւ առանց խնդիրների։ Ընդհակառակը, խնդիրները անպայման կլինեն, ինչպես եղան 3 տարի առաջ Ստամբուլում, երբ արդեն նախաստորագրված սկզբունքները պատրաստ էին պայմանագրային թղթի վրա դրվելու, սակայն բրիտանացիները արգելեցին Կիևյան ռեժիմին շարունակել այդ գործընթացը, ասել է Լավրովը։ Ստամբուլում գտնվող Ուկրաինայի պատվիրակության կազմում են նախագահի գրասենյակի ղեկավար Անդրեյ Երմակը եւ Ուկրաինայի անվտանգության ծառայության ղեկավար Վասիլի Մալյուկը։ Թուրքական մեգապոլիս է ժամանել նաև Ամերիկայի պատվիրակությունը, պետքարտուղար Մարկո Ռուբիոյի գլխավորությամբ։ 14:30 հայտարարվեց, որ բանակցությունները սկսվելու են 3 ժամից, սակայն կոնկրետ ժամը հայտնի չէ։ Ուկրաինայի նախագահի ինքնաթիռը Անկարայում վայրէջք է կատարել ժամը 13-ին, ուղիղ կես ժամից մեկնարկել են Զելենսկու եւ Էրդողանի բանակցությունները։ Զելենսկին մինչ այդ հայտարարել էր, թե պատրաստ է Պուտինի հետ ուղիղ բանակցությունների։ Նույնիսկ Սաուդյան Արաբիայում գտնվող ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն էր ողջևորվել, թե այդ դեպքում ինքն էլ է պատրաստ շտապ ժամանել Ստամբուլ եւ հանդիպել նախագահների հետ։ Սակայն Կրեմլը կրկին ընդգծել էր, որ Պուտինը Թուրքիա չի գալու։ Զելենսկին կարծիք էր հայտնել, որ ԱՄՆ նախագահի ներկայությունը կարող է դառնալ ամենաուժեղ փաստարկը։ Օրվա երկրորդ կեսին Թրամփը հայտարարեց, որ ուկրաինական ճգնաժամը չի կարգավորվի, քանի դեռ ինքը չի հանդիպել Պուտինի հետ։ Պուտինի օգնական Մեդինսկին Ուկրաինայի լայնամասշտաբ ներխուժման կրքոտ կողմնակիցն է։ 2025 թվականի հունվարին նա դարձել է Ռուսաստանի ռազմական պատմություն նոր դասագրքի խմբագիրը, որտեղ Մոսկվայի պատերազմը Ուկրաինայի դեմ ներկայացվում է որպես ԽՍՀՄ-ի նացիստական Գերմանիայի դեմ պայքարի շարունակություն։ Իսկ Ռուսաստանի պատերազմը նկարագրվում է որպես արևմուտքի սպառնալիքներին անհրաժեշտ արձագանք։ Ուկրաինան էլ բնութագրվում է որպես ագրեսիվ հակառուսական հենակետ։ 2022 թվականի մարտի 29-ին ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից 1 ամիս անց Ստամբուլում տեղի ունեցան Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցություններ։ Դրանք հաջորդեցին Բելարուսում անցկացված առաջին 3 ձախողված բանակցություններին՝ փետրվարի 28-ին, մարտի 3-ին եւ 7-ին։ Ուկրաինան պահանջում էր անհապաղ հաշտություն եւ ռուսական զորքերի դուրսբերում։ Ռուսաստանը պնդում էր Ուկրաինայի չեզոք կարգավիճակը, ՆԱՏՕ-ին չմիանալու պարտավորություն եւ Ղրիմի ու Դոնբասի վերաբերյալ տարածքային զիջումներ։ Կողմերը մշակեցին Ստամբուլի կոմյունիկե կոչվող փաստաթուղթը։ Ուկրաինան առաջարկեց չեզոք կարգավիճակ միջազգային անվտանգության երաշխիքներով։ Ղրիմի կարգավիճակի քննարկումը հետաձգել 10-ից 15 տարով եւ սահմանափակել իր զինված ուժերը։ Ռուսաստանը հայտարարեց Կիևի եւ Չեռնիգովի ուղղություններով ռազմական գործողությունները կտրուկ կրճատելու մասին։ Բանակցությունները խզվեցին 2022 թվականի ապրիլ-մայիսին։ Պատճառներից էին Բուչայում ռուսական զորքերի ենթադրյալ վայրագությունները, որոնք կոշտացրին Ուկրաինայի դիրքորոշումը։ Ըստ որոշ աղբյուրների, արևմտյան առաջնորդները, մասնավորապես Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը, ճնշում գործադրեցին Ուկրաինայի վրա, շարունակելու պատերազմը, խոստանալով ռազմական աջակցություն։ Ռուսաստանի պայմանները գնահատվեցին անընդունելի եւ կապիտուլյացիոն։ Ուկրաինայի պատվիրակության անդամ Դենիս Կիրիևը սպանվել էր մինչ այդ մարտի 5-ին Կիևում Ուկրաինայի անվտանգության ծառայության կողմից ձերբակալման փորձի ժամանակ։ 2023-ին Ուկրաինայի հետախուզության ղեկավար Կիրիլո Բուդունովը պնդեց, որ Կիրիևը կարևոր տեղեկություններ էր տրամադրել, որոնք օգնեցին պաշտպանել Կիևը, եւ նրան հերոսի կարգավիճակով ուղարկավորեցին Կիևում։ Դավիթ Գենջոյան, Renews Armenia։